Երևանյան հեքիաթներ Արցախցի փոքրիկների համար հետ տուն գնալուց առաջ։ Իսկ դու որտեղից ես, Մարինա ջան։ Ղարաբաղցի։ Դե դու ասա, դու որտեղից ես, դու պատասխանի։ Մարտունից։ Մարտունից։ Հա։ Ես ինչ լավ տեղերից եք եկել Երևան։ Բա որտեղից։ Ես Ստեփանակերտից։ Ստեփանակերտից։ Ես Մարտակերտից։ Դու էլ Մարտակերտից։ Հեքիաթագիր Արփի Մաղաքյանը չի հիշում, թե արդեն քանի 100 արցախցու համար է հեքիաթ բեմադրել ու կարդացել, բայց պարտության լուրից հետո սա երկրորդ անգամն է, որ ուժ է գտել հանդիպել փոքրիկներին։ Պատերազմի առաջին օրերից հենց իմացել եմ, որ Հայաստան երեխաներ են եկել Արցախից։ Առաջին օրերից սկսել եմ աշխատել Արցախի երեխաների հետ։ Ինձ թվում էր, որ համուր թիկունքը մի շատ կարևոր գործ է, որ անում ենք, որպեսի հաղթենք։ Ցավոք սրտի այսպես եղավ, եւ ես ինքս շատ թուլացա, շատ կոտրվեցի, ավիրվեցի, բայց հետո ինքս ինձ համոզեցի, որ ես պետք է ուժեղ լինեմ եւ էլի դուրս գամ եւ Արցախցուն օգնեմ։ Երեխեք, նայեք, Հովհաննես Թումանյանի տուն թանգարանն է։ Դուք տեսել եք այս թանգարանը, այս փողոցի վրա է գտնվում, գիտե՞ք։ Հա, հա, հա։ Տեսել ես, չէ՞։ Հա, հա։ Երևանյան պատկերներն ու տպավորությունները իրենց հետ Արցախ կտանեն նաև պատկերազարդ գրքի տեսքով Թումանյանի տուն թանգարանից մինչև Սասունցի Դավթի արձանը։ Պատերազմը դեռ չէր ավարտվել, Կոլորադոյի հայկական դպրոցը ինձ ասաց, որ իրենք պատրաստ են Երևանյան հեքիաթներ իմ գրքերից արտգնել, եւ երբ որ ես գնամ երեխաների մոտ, կարողանամ նրանց նվեր տալ, եւ այսպես պատերազմը անակնկալ ու ասած ցավոտ ելք ունեցավ։ Եվ ես զանգեցի Կոլորադոյի դպրոցի ներկայացուցիչին, հայկական, եւ ասացի, որ այդ գումարը հետ եմ ուղարկում, ես պատրաստ չեմ Արցախցու հետ այլևս աչկերին նայելու Արցախցու, եւ ինձ ասացին, որ ոչ, պետք է շարունակես այդ գործը։ Արփին շարունակեց։ Նրան սպասող դեռ շատ երեխաներ կան, իսկ ամենասպասելին գիրքը նվեր ստանալն է։ Գիտեք ինչ կարևոր, որ դու կոտրված ես, դու ավիրված ես, բայց տեսնում ես երեխան ոնց է գրքով ուրախանում, ոնց է նեղանում։ Մի երեխա կար, որը երեք երեխա էր ընտանիքում, եւ ինքը նեղացել էր, որ իրենց ընտանիքին մեկ գիրք եմ նվիրել, գնացել նստել էր թխուր, ու ինքս ինձ ասում եմ, եթե ես երեխան ուզում ա գիրք, եթե երեխան ուզում ա կրթվի, եթե երեխան ուզում ա կարդա, այդ մեր փրկությունն ա, թվում է, թե ես եմ գնում երեխաներին օգնելու, բայց իրականում ես եմ իրենցից լույս եւ հույս ստանում, որ ամեն ինչ լավ է լինելու, որ սովորելու ենք, կրթվելու ենք, հզորանալու ենք, ամուր ենք լինելու եւ հաղթահարելու ենք այս դժվարությունները։ Քանի դեռ Արցախի երեխաները Հայաստանում են, Արփի Մաղաքյանը այսպես անակնկալ այցերով դեռ փոխելու է նրանց օրը։ Նաեւ խոստանում է, երեխաների հետ կհանդիպի Արցախում, Ստեփանակերտ է գնալու, որ երեխաներին տեսնի, գրկի ու գիրք նվիրի։